Gordon Bey devlet bir pozisyon edilir. Yes, yani mi bana sen, baron Zakaria, ժողովուրդը da ամենի ինչ զգում է. Դուք մի կարծեք, որ ես լավ խոսացի, կամ քիչ մեկ բանան 14000 մարդ են դեր սովորեցել, կարծես ժողովուրդն է հավատում. Եթե տխուր բարեմ ասելու, բայց կներեք, ազգաբարը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը մահացավ. Ներդասարտավ մահացավ. Տարածիորը 5 օր հետո թերթերը գրեցին, որ պարոն Մուկուչյանը լինելու է հանձնաժողովի նախագահ. Դե հիմա եկեք ասեք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը անկախ պետական մարմին է. Եկեք ասեք, որ թերթերը, որից 6 օր հետո է ընտրվել պարոն Մուկուչյանը հանձնաժողովի նախագահ. Այսինքն ամեն ինչ գնում է մեկ մարդու կամքով. Բայց այդ կամքը ուղղված է ժողովրդի դեմ։ Հետո այդ Մուկուչյանը արհամարհակա չեմ ասում, Տիգրան Մուկուչյանը, պարզվում որ կատարելու է իշխանությունների կամքը, բնական է դա, որտեղ նա ունի նաև կենսագրություն, 2003 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ սահմանադրական դատարանում նա նեղ միջավայրում հայտարարել է, այդ մասին հետ նա գրել է Նաիրա Զոհրաբյանը, որ հիմա ազգային ժողովի պատրոնը, գրել է, որ Տիգրան Մուկուչյանը ասել է, մենակ ինձ մի հարց չտան կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ինչ հիմնարկա, որովհետև կենտրոնական ընտրական հանձնաժողովը գրանցված չի եղել արտարադատության նախարարությունը, եւ եթե այդ հարցը բարձրանա, արդեն խայտառակություն չէ, ընտրություն անցկացրել, քանի այդ համապետական տեղափոխվեց, ուրեմն էլ ի՞նչ կամքի մասին է խոսքը, կամք ենա ձեր ձեռնա, ինչ ուզում եք անում եք, մեկ է դարակ գրետիկոս։ Դուք ասեցիք մի մարդու կամքը ո՞ւմ նկատի։ Հանրապետության նախագահի, իհարկե, հանրապետության նախագահը կամ չէ իրար նազիր վեզիրների, ասի ներողություն, իսկականից արդեն ժողովրդի հայրենիքի հարց է գնում ստեղ, ընդրեք մեկ է թող չենք, հավերս չի պարոն բարի գալուստ սահակյանների համար, ես երկիմ, չի կարելու։